Այս գիշեր սիրիական ավիաուղիներով Հալեպից Հայաստան ժամանեց հերթական Իգնատիրը, այն Սիրիայից Հայաստանի ժամանում շաբաթական 1 անգամ։ Սիրիական ավիաուղիներում Ազատություն ռադիոկանալին փոխանցեցին, որ 320 տեղանոց Իգնատիրի բոլոր տոմսերը վաճառված էին դեռ ամիսներ առաջ։ Երևան-Հալեպ և Հալեպ-Երևան բոլոր տոմսերը վաճառված են մինչև սեպտեմբեր։ Նման հոսքի պատճառը հիմնականում Սիրիայում ստեղծված իրավիճակն է։ Զվարթնոց օդանավակայանի ժամանման սրահում հարազատներին դիմավորողներն անհամբերությամբ ու անհանգստությամբ էին անցկացնում սպասման վերջին րոպեները։ Տիկին Հասմիկը դիմավորում էր դստերն ու թոռներին։ Ինչ իմանա, վախեցած, ոնց պետք է լինեն կռվի։ Ամեն դեպս տուն տեղ թողել են, հա։ Հա։ Իսկ վտանգը շատ է իրանց տան մոտ։ Դե, պայթացրել են, կրակոցներ ա եղել, չգիտեմ, նորմալ ոչինչ չգիտեմ։ Հասմիկը դիմավորեց հարազատներին ու նրանց հետ ուղևորվեց տուն, Արզնի գյուղ։ Երևանում արդեն վարձակալած բնակարան է շտապում պարոն Կարպիսը, Հալեպում 2 տուն, աշխատանք թողած նա Հայաստան է շտապում, որպեսզի որդուն բանակ չտանեն։ Այդ վերջին րոպեից ես երեխամբերի այստեղ և հիմա ես միասին եկա և այստեղ բիգամ բնակիմ։ Անցած շաբաթ իմ տիկինը շատ մեծ արգած անցկացրեց, այդտեղ մի բժիշկի ահապեկչություն էին անում և իմ տիկինս այդտեղ էր, այսինքն ուղղակի այդ գնելիքում էր, այսինքն այդ բանի մեջն էր և շատ մեծ արգած և արդեն մենք ընդանյոք պիտի քանք, այսինքն պիտի քանք, կար շաբաթ իմ տիկինը, իմ երեխան Գարենչիկը պիտի քա, ոնց գնա, որ սաղ այդ բանակի առնչությամբ ահապեկչություն եմ անում, այսինքն գիտես մենք արդեն գործել ենք մի 6 հայ երդասար բանակի մեջ, մենք 6 հատ հայ երդասար դեսի, մեկը Վիգեն Հայրապետյան, ինչ-որ օրինակներ շատ կան արդեն այսօր։ Մտադիրեք էստեղ հաստատ։ Այո, պեշնականա, բես ես կանաց Վարսավիր եմ, էստեղ Բաղրամյանում պիտի աշխատեմ արդեն։ Որ աշխատասեր ես, որ աշխատանք ունես, պիտի աշխատես և հայրենիքում ավելի լավ։ Արդեն տեղավորվել ես։ Հա։ Լավ է Հայաստան։ Լավ, ոչինչ։ Ավելի քան Հալեպ։ Հա, հիմա Հալեպի հիմա մի բան գցավ տանեմ, որ այդ առաջատ լավ է, բայց իմ գեր ծարեինք տնկել։ Այդ մեջը ճուր էինք տվել, իրեն բան էինք տվել, հունցի մեզի հունցք էր տվել, մեզի պտուղ էր տվել, հիմա ծարը արմատից քագեցինք, եկանք այստեղ, հիմա նոր հունցք ենք սպասում, նոր պտուղ ենք սպասում, մի քիչ դժվար է ծավալ տան։ Հալեպից Երևան ժամանածներից ոմանք Կարպիսի պես որոշել են նոր կյանք ստեղծել Հայաստանում։ Ոմանք էլ ասում են, թե շրջագայության են եկել, մի քանի ամիս մնալուց հետո կվերադառնան։ Շատ լարված է, որով չեն գիտեր օրը օրին ինչ դիտելա։ Երեգորնակի համար բայթում եղավ, ծնծվեցան բոլորս, բայց բարի բախտաբար, այսինքն բաներ ուղագի զգացած էին, թե ումբ է, քիչ մը տեխնիկ դժվարություն ուներ, ադոր համար բաց պարքիկի տեղ էր, հոն տրած էին, որպեսի բայթեցնեն, ուղագի, այսինքն մնաս պամը չեղավ բարի բախտաբար։ Ո՞նց վախենում այդ պայթուններից այնտեղ մնալու։ Մենք եւ մեր բախտը։ Մեր երկիրն է, վարժված ենք, կսիրենք։ Լավ, շատ լավ, բարև։ Չէ, ուղղակի բդույտի ենք եկել։ Ինչպեսին ավիճակի հիմա այնտեղ։ Լավ է, լավ է, չէ, ավելի լավ է։ Չենք վախենում այնտեղ։ Չէ, չենք վախենում, միան բդույտի ենք եկել։ Հա, ամեն համար մենք ստեղ ենք, չէ, չէ, մենք ամեն համար ստեղ ենք, ոչ մի պատերազմ։ Ինչ Հալեպ քաղաքում եք ապրում։ Չէ, մենք Տերզոր ենք ապրում, հիմա եկել ենք հանգստանալու։ Իսկ հիմա ինչպեսին այնտեղ վիճակը, դրակ է։ Մեզ համար հա, մի քիչ վտանգավոր է, բայց հայերը արդեն Էլլան Հալեպ, Հալեպ հանգիստ է։ Միշտ գարուտ գա, միշտ հարազատություն գա, միշտ չերմություն գա, դրա համար միշտ կուզենք այցելել։ Այս դարի երրորդ անգամն է արդեն գուքանքով։ Խառը վիճակը չի ազդել, որ թողեք գա։ Քիչ մի ազդեց, ունի, բայց մենք արդեն փափակ կա քալու, այս վիճակն է մեզի գոգնե գոր, դե որ ինքնությունալ ունեցանք, ադյալ գոգնե գոր, որ միշկա դունի դերը հանգեսենք, ոս դունա գրցանք արնել, ադե որ քեզի կքաչալերեք, որ ավելի ինչ։ Այո։ Ասենք երկրորդ հայրենիքը Սուրյանը, մենք չենք կնարդյունի ծկել։ Արեք լավ է։ Թե գուզասկեշ օրերուն չենք կնարդյունի Սիրյանը մեր հայրենիքը աշվեք այլ։ Սիրիահայրերը պատմում էին տոմսերի ձեռքբերման դժվարությունների ու թանկացումների մասին։ Այո, չգար, մենք առաջ էլ վերցրեցինք արդեն։ Իսկ ասեք ինչ արժեք ուզե, արդյոք թանկացել էր պատերազմը։ Այո։ Ինչքան էր դարձել։ 25,000 սուրիական, ինչ ապկն է։ 300 քանի դոլար։ Այո, այո, թանկ է։
Ha, eti shmet problema, yes meu ges amise spasumei et tomsi aranchutyamp yev shat shat tjvara kani vor. Ha, yes 420 dollar mi an one way. Ha, et miki shat tjvara. Inchev ait inchkan er, sovorakan 5 tomsi. Sovorakan 300 dollarits et tegh patsratsav. Yes ye one way, mi ankal. Masnavor otanavner hima arit desan avertsutsin atiketi pore. Yes, I saw Սպուրկ նախարարտյունեի զրակիր մտրինք, որ իրենց հետը կարենք, բայց ամենը ես գտենամ, որ իրենց սահման մգա, չեն կարան ավելի պանեն են։ Սիրահայերի հետ տարվող աշխատանքները համակարգելու համար ստեղծել է աշխատանքային խումբ, գլխավոր խնդիրը դա խորհրդատվությունն է։ Ինչից սկսեն իրենք։ Բնականաբար խորհուրդ ենք տալիս, որ անպայման լինեն միգրացիոն վարչությունում, բացի այդ մենք նաև իրենց հետ տանում ենք նաև այլ աշխատանքներ, որոնք, այսպես ասած, Այսինքն իրենց տրամադրությունն են բարձանում, բարձրացնում, մասնավորապես եթե իրենց հետ գալիս են 13-ից 20 տարեկան երեխաներ, անպայման առաջարկում ենք, որ երեխաները ընդգրկվեն Արիտուն ծրագրում եւ երկու շաբաթների ընթացքում ծանոթանան Հայաստանին։ Հայաստանում ապաստան ստանալու համար այս տարվա առաջին 6 ամիսներին Հայաստանի միգրացիոն ծառայությունը դիմել 10 սիրիահայ։ Այսօր առավոտից King Deluxe ընկերությանը պատկանող Աբովյան Երևան եւ Չարենցավան Երևան երթուղու մի քանի տասնյակ վարորդներ գործադուլ էին անում։ Այսօր մենք չենք աշխատում, որովհետեւ մեզ բարեգործական ավտոբուսները խանգարում են ու ընդհանրապես չեն թողում, որ ուղևոր տեղափոխենք։ Նրանք այսօր նախատեսված չեն ժողովրդի համար իշխոր բարեգործություն անելու, այլ նախատեսված են, որ մենք ուղևոր չտեղափոխենք։ Եթե Բոգդանը մտնում է գիծ ու պետք է ուղևոր տեղափոխի, անվճար երկու ավտոբուս պարտադիր մեզ պետք է ուղեկցեն, որպեսզի մենք չկարողանանք ոչ մի ուղևոր տեղափոխենք։ Վարորդներն ասում են, որ արդեն մոտ 6 ամիս է Բարգավաճ Հայաստան կուսակցության ղեկավար Գագիկ Ծառուկյանի բարեգործական անվճար ավտոբուսների պատճառով խոչընդոտվում է իրենց գործունեությունը։ Իրավիճակը շատ վատ է։ Անունը բարեգործություն է, մեկի համար բարեգործություն, մյուսի համար սովի մատնվում։ 30-ից ավել վարորդ ունենք մենք, ես ինքս վարորդ եմ Deluxe-ում, ավտոբուսի վարորդ եմ, 30-ից ավել վարորդ ունենք, շատ ծանր վիճակի մեջ ենք։ Մեքենաներին պրեզիդենտից լավ են մեզ ապրավաճդացանում այդ բազերը։ Թողելի անեն, բայց մեզ չխանգարի։ Մի քիչ չափ կա, բարեգործություն էլի անեն, բայց չափ կա։ Հաջորդ քայլը, եթե ես հարցին լուծում չկա, պատրաստ ենք մայրուղին փակենք։ Նախարարությունը ինչ է մտածում ընդհանրապես, հետաքրքիր է։ Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամի ծրագրերի համակարգող ազգային ժողովի падգամավոր ԲՀԿ խմբակցության անդամ Վահե Հովանիսյանը Ազատություն ռադիոկայանի հետ զրույցում ասաց, որ բարեգործական անվճար ավտոբուսները շարունակելու են սպասարկել Կոտայքի մարզի բնակիչներին։ Բարեգործականի մասով որևէ լուծման խնդիր չկա, երթուղիները շարունակելու են գործել օրենքի շրջանակներում։ Բարեգործություն Ծառուկյան հիմնադրամը անում է ամբողջ երկրով մեկ, իսկ անվճար երթուղիներ ծրագիրը շարունակելու է գործել, այս առումով որևէ քննարկում չկա։ King Deluxe-ը մասնավոր ընկերություն է, եթե ինքը չի կարողանում իր բիզնեսը տնօրինել, իր բիզնեսում խնդիրներ է առաջանում, ապա որևէ մեկի վրա այդ խնդիրը գցելու ոչ բարոյական, ոչ իրավական իրավունք չունեն։ Իդեպ King Deluxe ընկերության սեփականատելը հանրապետական կուսակցության անդամ Արթուր Հարությունյանն է, ով ժամանակին ասում են սրտ կապերի մեջ է եղել Բարգավաճ Հայաստան կուսակցության ղեկավար Գագիկ Ծառուկյանի հետ, սակայն Վահե Հովանիսյանը պնդում է, որ բարեգործական անվճար ավտոբուսների առկայությունը պայմանավորված չէ քաղաքական կամ անձնական խնդիրներով։ Եհակը Մինսկի խմբի համանախագահները Ստեփանակերտում կրկին անգամ հայտարարում են, որ բանակցությունների որոշակի փուլում Լեռնային Ղարաբաղը կմիանա բանակցային գործընթացին, բայց թե երբ կգա այդ ժամանակը Ռուսաստանի համանախագահ Իգոր Պոպովը չգիտե։ Но могу предположить, что когда начнётся уже
предметная работа над мирным соглашением, тогда... Բայց ենթադրում եմ, որ երբ սկսվի խաղաղության համաձայնագրի շուրջ տարվող շոշափելի աշխատանք, հավանաբար բանակցողների շրջանակը ընդլայնվի, ասաց Պոպովը, ով այսօր իր գործընկերների և ՀՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցիչ Անջեյ Կասպշիկի հետ Բաքվից հատելով ասկերանի ուղղությամբ Ղարաբաղ-ադրբեջանական զինված ուժերի նախորոք ականաձերծված շփման գիծը ժամանեցին Ստեփանակերտ և մոտ 1.5 ժամանոց հանդիպում ունեցան Լեռնային Ղարաբաղի նախագահ Բակո Սահակյանի և արտգործնախարարի պաշտոնակատար Վասիլի Աթաջանյանի հետ։ Ըստ պաշտոնական հաղորդագրության համանախագահների հետ հանդիպման ընթացքում Լեռնային Ղարաբաղի նախագահը կոչ է արել համանախագահներին շարունակել իրենց աշխատանքը Ադրբեջանին կառուցողական հուն բերելու և բանակցային գործընթացի լիարժեք ձևաչափը վերականգնելու ուղղությամբ։ Երեկ Բաքվում և այսօր էլ Ստեփանակերտում համանախագահները քննարկել են նաև շփման գծում տեղի ունեցող միջադեպերը, քանի դեռ պատրաստ չէ շփման գծում տեղի ունեցող միջադեպերի հետաքննության մեխանիզմներից կազմված փաստաթուղթը մենք ականատես ենք լինում այլ միջադեպերի, իսկ այդ փաստաթուղթը, որը վաղուց կազմվել և ներկայացվել է կողմերին, դեռևս քննարկման փուլում է, ասում է Պոպովը։ Ինչ վերաբերում է շփման գծից դիպուկահարների դուրսբերման ուղղված աշխատանքներին, ռուսաստանցի համանախագահն ասաց, որ դա մի ցավոտ հարց է, որի մասին երկար խոսվել, բայց չի լուծվել։ На протяжении многих-многих лет об этом говорится, но пока он не решен. Հայաստանը փոխվում է, փոխվում է բոլոր ոլորտներում, 2010 թվականին իմ բացահայտած Հայաստանը այսօրվա Հայաստանը չէ։ Այս մասին այսօր հրավիրած ասուլիսում հայտարարեց Հայաստանում Ֆրանսիայի արտակարգ և լիազոր դեսպան Անրի Ռենոն, ով դեսպանի պաշտոնը ստանձնել է 2010 թվականից։ L'Arménie change, l'Arménie ne cesse pas de changer. Հայաստանը փոխվում է, Հայաստանը չի դադարում փոխվելուց, հարաբոփող գործընթացի մեջ։ Elle progresse sans même que tout le monde s'en rende compte. Il dit qu'il a racheté des grands sommes à Yastan, nous marrons à Ivani, et Aran, Ivan, des volets, mais pas de matinée, quand tu vas à Yastan, à Rachet. Պատասխանելով Ազատություն ռադիոկանի այն հարցին, թե կոնկրետ ինչ փոփոխություններ է դեսպանն արձանագրել իր պաշտոնավարման անցած 2 տարիների ընթացքում, Անդրի Ռեյոն նշեց, թե բնականաբար ինքը չի ասում, որ ծանոթ չէ այն դժվարություններին, որոնց առնչվում են անապահով խավի քաղաքացիները, բայց քաղաքական տեսանկյունից իրավիճակը շատ բանով է փոխվել։ Politique entre guillemets des prisonniers à raison de leur participation aux événements du mois de mars. Hier, yes, yega, orakarkain hartser, chakertavov em asum, kakh bandarkerneri hartsa, drank en martikel, ovker marti 1 yev 2-i depkeri artsumkum haytnvelein, ureman anazatutyan. Quel changement sur ce sujet depuis cette date? Եվ այդ բանից սկսած ինչ կարող է բանը։ Իբրև արձանագրված փոփոխություն Ֆրանսիայի դեսպանը մատնանշեց նաև ընտրական գործընթացների հետ կապված փոփոխությունները և այն դիտարկումները, որ մայիսին կայացած խորհրդարանական ընտրություններում առաջընթաց գրանցվեց, չնայած որ այդ ոլորտում անելիքներ դեռ կան։ Tous les observateurs ont été frappés par le fait que tous les partis ont eu un égal accès aux médias et que la couverture de la campagne électorale a été équilibrée. C'est ce que j'ai lu partout. Et Mijaïlot, pour leur dit-on-nera, à ma carte, il y a eu des dévialons-bourges. Un trachavim, ma snak-tsoch, boulour, karakakan, oujeda, ուրեմն լրատվա միջոցներով շատ ուրեմն հավասարությամբ հավասարակշռված մեկնաբանվել են, ունեցել են նույն հնարավորությունները, իրենց ծրագրերը, իրենց դիրքորոշումները ԶԼՄ-ներով ներկայացնելու հանդես կան։ Անդրի Ռենոն իբրև Հայաստանում արձանագրված փոփոխություն մատնանշեց նաև քաղաքացիական հասարակության զարթոնքը։ Երբ ես Հայաստան ժամանեցի, ասում էին, որ ուրեմն քաղաքացիական հասարակություն, որպես այդպիսին, Հայաստանում գոյություն չունի։ Qui pourrait sérieusement affirmer cela aujourd'hui? Իսկ ով կարող է դա այսօր ուրեմն լրջորեն ընդունել, որ գոյություն չունի։
Իդեպ Անրի Ռենոն անդրադարձավ նաև այն հարցին, թե արդյոք հետևում է հարցնակարում տեղի ունեցած իրադարձությանը եւ դրա շուրջ քաղաքացիական հասարակության գործունեությանը։ Դեսպանն ասաց, թե բնականաբար իրազեկված է, որպես դեսպան հետևում է թե քաղաքական կյանքին եւ թե ընդհանրապես հասարակության մեջ տեղի ունեցող անցուդարձին։ Բայց մեկնաբանությունները ինձ չեն վերա, իմ գործը չէ, ես ինձ իրավունք չեմ վերա պահի մեկնաբանություններ անել այս կամ այն իրադարձության առնչությամբ։ Mais il me semble que l'affaire que vous évoquez illustre également mon propos quant à l'émergence d'une société civile. Բայց ինձ թվում է, որ այդ ձերիս կողմից հիշատակված այդ վայրում տեղի ունեցած անցքերը Եվս գալիս են վկայելու, որ Հայաստանում գլուխ է բարձրացնում, ծնվում է, հա, կայանում է սոցիալական քաղաքացիական Մեղադրող այսօր դատարանում հայտարարեց, որ ընդդիմադիր Հայազգային կոնգրեսի կալանավորված ակտիվիստ Տիգրան Առաքելյանին առաջադրված մեղադրանքը դատաքննության ընթացքում հիմնավորվել է։ Տիգրան Առաքելյանը մեղադրվում է խուլիգանության, իշխանության ներկայացուցիչ դիմադրություն ցույց տալու, ոստիկանի կյանքին կամ առողջության համար ոչ վտանգավոր եւ վտանգավոր բռնություն գործադրելու մեջ, կապված նրանց ծառայողական պարտականությունները կատարելու հետ։ Այդ հոդվածներով նրան սպառնում է 5-ից 10 տարվա ազատազրկում։ Անցած տարվա օգոստոսի 9-ին Երևանի Կարապի լճի մերձակայքում ոստիկանների եւ ընդդիմադիր կոնգրեսի ակտիվիստների միջև աղմկահարույց միջադեպի գործով 10 ամիս տևած դատաքննությունը մոտենում է ավարտին։ Չնայած կողմերի ակնկալիքներին, որ մեղադրողն այսօր պետք է պատիժ պահանջեր Տիգրան Առաքելյանի, ինչպես նաեւ գործով անցնող, բայց ավելի թեթև հատկանիշներով մեղադրվող Արտակ Կարապետյանի, Սարգիս Գևորգյանի եւ Դավիթ Քիրամիջյանի համար, սակայն մեղադրող Հակոբ Մարտիրոսյանը այսօրվա դատական նիստում 4 ժամից ավելի տևած նկարագրական ելույթից հետո անսպասելիորեն հայտարարեց, որ առողջական վիճակի կտրուկ վատացման պատճառով ի վիճակի չէ շարունակել ճառը եւ դատավորը նրան մի քանի օր ժամանակ տվեց։ Դատական նիստը կշարունակվի շաբաթ օրը։ Իջևանի քաղաքապետարանում այսօր ձևավորված հանձնաժողովը ուսումնասիրում է փոթորկի հետևանքով քաղաքին ու բնակիչներին հասցված վնասները։ Իջևանի քաղաքապետարանի քաղաքաշինության եւ տարածքային զարգացման բաժնի վարիչ Արամ Մելիքսեթյանը Ազատություն ռադիոկայանին փոխանցեց, որ հուլիսի 9-ին օրվա երկրորդ կեսին տեղացած հորդառատ տանձրևը եւ ուժեղ քամին վնասել են քաղաքի կանաչապատ տարածքները։ Արմատախիլ է եղել 12-ից 15 ծառ։ Վնասվել են նաեւ բազմաբնակարան շենքերի տանիքները, բացի այդ ժամանակավորապես հոսանքազրկվել են որոշ թաղամասեր։ Ներկապային հանձնաժողովը դեռ աշխատում է քաղաքի տարածքում։ Ինձ թվում է, երկրորդ ժամկետում քաղաքը ամբողջապես ուսումնասիրվի, երրորդ ընթացքում մենք ամբողջ շերի պատկերացումը կունենանք։ Մելիքսեթյանի փոխանցմամբ ուսումնասիրություններն ավարտելուց հետո քաղաքապետարանի նաև մարզպետարանի միջոցներով կիրականացվեն մի շարք վերանորոգման աշխատանքներ։ Կնախաձեռնենք քաղաքապետարանի միջոցներով մասնակի վերանորոգումներ 5 հարկանիների, մարզպետարանն էլ ցույց տվել իր աջակցությունը, որ կոգնի կոժանտակի բազմաբնակարան շենքերի տանիքների երևի ոչ ամբողջապես, բայց մասնակի եւ երկու շենքերի վնասված այդ տանիքները ամբողջապես։ Նշեմ, որ վնասվել է քաղաքապետարանի դիմաց գտնվող սրճարանը, արմատախիլ են եղել սրճարանին կից ծառերը։ Մեր այնտեղ գտնվելու պահին սրճարանում բարեկարգման աշխատանքներ էին կատարվում։ Իդեպ, առավոտից բնակիչների հոսքը քաղաքապետարան չէր դադարում, արդեն մի քանի տասնյակ դիմում էր հավաքվել այն քաղաքացիների կողմից, ովքեր տուժել էին փոթորկից։ Տանիքից թափվող անձրևը վնասել էր անգամ մինահարկանի շենքի 8-րդ եւ 7-րդ հարկի բնակիչների տները։ Բնակարաններից մեկի տանիքը ամբողջովին շրջվել էր։ Տան պատերը նավային այսօր էլ թեև անձրև չէր եկել, բայց առաստաղից դեռ ջուր էր կաթում։ Այժմ մենք այստեղից սպոկեն ենք զորով գցնենք, որ թեթևակի պահի միջև տնանք ինչ ենք անում։ Բայց այլ չէ լի հույս, հանկարծ որ ուժեղ անձրև եկա, բայց չի պահելու մեկը։ Դաժո թույլ անձրև էլ կյասա հույս չի, որ ասենք։ Էնա տեսակ միջանցքիսն էլ կաթում։ Մի սպասում ենք տնանք ինչ օգնություն պյան կլի, թե կուզմով մենակ ես գրիշն էլ ասարքեն։ Մեկ այլ բազմաբնակարան շենքի բնակիչ էլ նշեց, որ բարեբախտաբար տանն է եղել։ Հակառակ դեպքում կտուժեին նաև ներքևի հարևանները։ Պատուհանները հազիվ հասցրինք փակել ու սկսվեց ջրհեղեղ։
Մեր բանը տանիքը ժամանակին տանիք չի եղել կարի շատ, իմ ձագարաձև բանը եղել, ծածկա եղել, դա մեզ շատ փրկեց, այդ ձագարաձև ծածկը, լրիվ հաղաքվեց տեղ ու լցվեց տոն, ու բարբախտաբար տանն էինք, հասցրինք այդ ջուրը դուրս տալ ներքևի հարևաններին չվնասել, իսկ այսօր տեսարանի ինչ ասեմ. Մինչ տեղական իշխանությունները որևէ քայլ կձեռնարկեն, մարդիկ իրենց միջոցներով փորձում են վերանորոգել իրենց տանիքները, ինչպես իրենք են նշում հետագա վնասներից խուսափելու համար։ Գործում է նաիրի պարային համույթը, տատվերի հանց ենք եկել էքսկուրսիայի, հապուստ ենք նարեկացի բեմադրություն ունենք, այստեղ ֆոտոսեսիա ենք արել։ Նորվեգիայից եմ եկել, լսել էի Տաթևի մասին, կարդացել, որոշեցի անձամբ տեսնել, իսկապես խորհրդավոր է, հնագույն կոթող է։ Թանկ է Հայաստանում ճամփորդելը։ Ոչ, նույնիսկ կարելի է ասել, էժան է։ Okay, thank you. Thank you.
Օրական մոտավորապես ինչքան մարդ է լինում բանկում? Բանկում? Նայած, շաբաթ կիրակի իշտա, ինչը։ Երկոզարից ոչ պակաս։ Օրական։ Իսկ մինչև ճոպանողին կհիշեք ինչքան էր։ Ճոպանողին դե օրերը եղել, որ մեն մնաց եք էր։ Արդեն 5-6 տարի է գործում է Շրեդևր մասնավոր պատկերասրահը եւ բարձր արվեստ կենտրոնը։ Հիմնադիրներից է Սարգիս Գրիգորյանը, նրա ջանքերով էլ հենց այս տարի հայկական կերպարվեստն է ներկայացվել Art Monaco Expo 2012 հեղինակավոր ցուցահանդեսին, որտեղ էլ եւ Երվանդ Քոչարի 1927 թվականին ստեղծված տարածանկարն արժանացել է գլխավոր մրցանակի։ Ընկալման իմաստով հազվագյուտ երևույթ է, որտեղ ես նորից եմ կրկում Art Monaco-ում գտնվող այն բացառիկ արվեստաբանները, որոնք հասկանում են արվեստը կարող են կարդալ, իրենք էլ էին շշմել այս գործը, ասում են անկրկնելի բան է։ Քոչարը ոչ միայն հայ է, այլ առաջերտին նամարդ է, որը զգացմունքից զատ մտածում է, նրա ամեն ստեղծագործությունը դա մի փիլիսոփայական տրակտակտ է, ուրեմն և նա երկնային մարդ է։ Դուք նրա արվեստը անհնար է ըմբռնել, հանգիստ ձևով ըմբռնել։ Նա այն մարդն է, որը իսկապես Պիկասոյի Դալիի կողքը կանգնած է։ Իդեպ այդ ցուցահանդեսին եվրոպական երկրների 99 պատկերասրահներում շուրջ 4400 աշխատանք է ներկայացված եղել համաշխարհային տարբեր հեղինակների եւ ահա հենց այդ ստեղծագործությունների մեջ էլ այս տարի լավագույնը ճանաչվել Երևան Քոչարի աշխատանքը։ Art Monaco Expo-ին Հայաստանը մասնակցում էր առաջին անգամ, հայկական տաղավարը ամենամեծ տարածքն է ունեցել։ Ինքը իրենով ծախսատար ուրեմն ցուցահանդես է եւ էքսպո է ընդհանրապես, դրա համար այնտեղ դժվար է մեզ համար եւ տեղափոխման խնդրով եւ ծախսերի, որովհետեւ ինքը թանկ է, տեղը, պատը, ամեն ինչը թանկ է։ Կարել եմ 28 հեղինակ, մենք ներկայացրած ենք այդտեղ մոտ 45 գործ։ Հեղինակներից Այվազովսկի կար, Սարյան կար, ուրեմն Քոչարի գործը կար, Քոչար կար, ուրեմն ներկայացված էր Արշիլ Գորկի։ Եվ էլի շատ ու շատ հայ նկարիչների աշխատանքներ են ներկայացված եղել այդում եւ մեր ժամանակակից գեղանկարիչների լավագույն աշխատանքներում։ Բոլոր մեծանուն նկարիչները, մեր մեծագույն վարպետները ունենում են նաեւ թույլ գործեր, որովհետեւ մարդ չի կարող հավասար նկարել։ Մեր խնդիրն է, որպեսզի մեր արվեստասեր հասարակությանը ցուցադրվի բարձր գործեր, բարձր արվեստ գործեր։ Առաջիկայում հնարավոր է, որ Մոնակոյում ներկայացված այս ցուցադրությունը հայկերպ արվեստի ներկայացվի նաև այստեղ Երևանում Շեդևր պատկերասրահում, որովհետև մեր արվեստասերներն էլ վայելեն արվեստի այս կանչելի գործերը։ Դեսք վաղը Ոսկե Ծիրան միջազգային 900 կինոփառատոնին ցուցադրվի Ռուբեն Քոչարի ֆիլմը Երևան Քոչարի տարածական նկարչությունը խորագրով։ Ֆիլմը նկարահանվել է այս տարի Քոչարի առաջին տարածանկարի Մոնակոյում լավագույնը ճանաչվելուց հետո։